Միայն սննդամթերքի գները անցած տարվա անցած տարի աճել են 11.5%-ով, դա միայն պաշտոնական տվյալներով վիճակագրական կոմիտեի պետական սեկտորի աշխատակիցների աշխատավարձը 5.2%-ով, այսինքն ավելի քան 2 անգամ պակաս սննդամթերքի գների աճից։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր գնահատականը, որքանով է արդյունավետ կենտրոնական բանկի գործունեությունը զսպելու հատկապես սննդամթերքի գները։ Երկրորդ հարցը, հաշվի առնելով, որ այսօրվանից թանկացել է էլեկտրաէներգիան, հունվարի 1-ից թանկացել է ջուրը, սպասում եմ, որ կթանկանա գազը, դուք խոսեցիք արտաքին, այսպես, գործոններից, որոնք նպաստում են գնաճին, բայց հաշվի առնելով այս ներքին գործոնները, պարոն Գալստյան, խնդրում եմ ներկայացրեք ձեր կանխատեսումը այս տարի հատկապես սննդամթերքի գծով ինչ թանկացումներ են, ինչ թանկացում են կարող ենք սպասել, և հաշվի առնելով անցած տարվա թվերը, երբ որ ես նշեցի 2 անգամ տարբերություն, իսկին մարդիկ ավելի շատ պետք է ծախսեն սննդամթերքի վրա, և եկամուտներ պետական սեկտորը ավելի քիչ են, այս տարի իշխանությունները ինչ են պատրաստում ձեռնարկել, որպեսզի օրինակ նախորդ տարվա թվերը մենք չունենանք։ Շնորհակալություն։ Ես փորձեմ հարցերին պատասխանել, որոնք ուղված են կենտրոնական բանկին, իշխանությունների հետ կապված բարձերին կդժվարանամ պատասխանել, բայց անդրադառնալով ձեր հարցադրման առաջին մասին, որը վերաբերում է սննդամթերքի գներին, այո, սննդամթերքի գները շուրջ 12%-ով աճել են, ու աճի հիմնական պատճառը, աճ ունի հիմնական 2 աղբյուր, մեկը արտաքին շուկաներից եկող գնաճն է, որը համաշխարհային ֆենոմեն է, օրինակ ESPY-ի դրությամբ Հայաստանում գնաճը 7.7%-ա, Ամերիկայի Միացյալ Նահանգներում տարին ավարտել են շուրջ 7% գնաճով, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդպիսի գնաճ չէր եղել 1982 թվականից ի վեր, ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես բայդրությամբ, եթե ես չեմ սխալվում, Ռուսաստանում 8.4%-ա ու գնաճը աճում է, մեր մոտ եթե հիշում եք 9.6-ից ենք մենք իջել 7.7, Վրաստանում երկնիշ թիվեր են գնաճի համար, ու այդ պարագայում այդ առաջին աղբյուրը, որը ես նշեցի, ըստ էության համաշխարհային ֆենոմեն է։ Երկրորդ աղբյուրը գնաճի, դա մեր սեզոնային որոշակի ապրանքների գների թանկացումն է, որոնց նաև որոշակի վերադարձը բնականոն մակարդակին, մոտ մակարդակների նպաստեց նրան, որ գնաճը տարվավերջում 9.6-ից ոչ թե իջավ մեր կանխատեսված 84%-ի շրջակայք, այլ ավելի ներքև։ Ակնկալել, որ այս տարվա ընթացքում գնաճը բաների սննդամթերքի մասով կկրկնի 2021-ի վարկագիծը, կարծում եմ մեր բազային սցենարով այդպես չի, մենք ակնկալում ենք, որ սննդամթերքի կները ավելի նվազ տեմպերով են աճելու։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ինչ տեղի կունենա կարգավորվող գների հետ կապված, հա, եթե չեմ սխալվում, մեր գնահատականների համաձայն մենք արդեն հաշվարկել ենք ջրի և էլեկտրոէներգիայի գների փոփոխության արդյունքում ակնկալվող գնաճը, մեր գնահատականների համաձայն այն տարեկան կտրվածքով կկազմի 0.6% շուրջ, կա նաև որոշակի երկրորդային էֆեկտների ազդեցություն էլեկտրոէներգիայի հետ կապված, իսկ ընդհանուր, քանի որ գազինը մի քիչ անորոշ է այնտեղ ինչ տեղի կունենա, ենթադրությունների սցենարային վերլուծության արդյունքում ընդհանուր գնաճը, որը վերաբերում է կարգավորվող գներին, մենք գնահատում ենք, որ կլինի շուրջ 1-ից 1.5%-ի շրջանակներում տարեկան կտրվածքով։ Ես ձեզ ճիշտ հասկացա, որ մինչև 1.5%-ային կետով կգումարվի այդ ջրի և էլեկտրաէներգիայի թանկացումը, մինչև 1.5%-ային կետով կավելացնի ընդհանուր գնաճը։ Տարեկան գնաճը, այո, կավելանա 1.5, տենց հստակ թիվ չասեմ, այդ միջակայքում, այո, այդքան կլինի կարգավորվող գների ազդեցությունը մեր 2022 թվականի, արդեն որը ներառված աստեղության բանի մեջ։ Պարոն Գալստյան, դուք կարող եք ասել միայն սննդամթերք… Մի ճշգրտում էլ անեմ, մենք որոշումը կայացնելիս այսօրվա, արդեն այդ սցենարը, որ այդ գները ավելանալու են, ներառված է մեր սցենարում, որոշումը նաև պայմանավորված չէ, բայց հաշվի առած այդ զարգացումները։ Ես ներողություն եմ խնդրում, քանի որ թեմայի շարունակությունն է, ևս 2 ճշտող հարց, դուք կարող եք ասել միայն
սննդամթերքի ոչ թե ընդհանուր գնաճի վրա, այլ միայն սննդամթերքի գների վրա ջրի, դե ասացիք գազը չեք կարող հիմա հաշվել, և էլեկտրականության թանկացումը ինչ տոկոսային կետով կավելացնի սննդամթերքի թանկացումը, և մի հարց անպատասխան մնաց, այն ամենայնիվ դուք ինչպես եք գնահատում գնաճը, սննդամթերքի գնաճը զսպելու և ընդհանրապես գնաճը զսպելու կենտրոնական բանկի 21 թվականի աշխատանքը, որտեղ ես ներկայացրեցի թվերը, սննդամթերքը աճել է 11.5%, իսկ օրինակ պետական սեկտորի աշխատակիցների աշխատավարձը ընդամենը 5.2%, ավելի քան 2 անգամ պակաս, հետևաբար հարց է առաջանում, ողջ իշխանությունների անից չեք կարող հանդես գալ, բայց կենտրոնական բանկն է գլխավոր ասպես գները զսպող, ինչպես եք գնահատում ձեր աշխատանքը, շնորհակալություն։ Գնահատում եմ դրական, որովհետև մեր հաշվարկները ցույց են տալիս, որ եթե մենք գործողություններ չիրականացնեինք անցած տարվա ընթացքում, ու այդ գործողությունները չլինեին ապագային միտված, այսինքն ավելի շուտ չսկսեինք, քան մնացած բոլոր երկրներն է, մեր գնաճը կլիներ ոչ թե սննդամթերքի համար 11%, այլ ընդհանուր գնաճը կլիներ 15%, որը ենթադրում է, որ սննդամթերքի գնաճը կլիներ 20%-ից ավել։ Ինչ վերաբերում է, ինչ ազդեցություն կունենան կոնկրետ սննդամթերքի վրա, կդժվարանամ ես պայն պատասխանել, բայց կարծում եմ, որ այն ինչ որ մենք նշեցինք որպես հավանականային սցենար ընդհանուր գնաճի վրա իր ազդեցությունների առումով, ինքը մոտ է իրականությանը։ Մենք սպասում ենք, որ տարվա վերջին մենք մոտենալու ենք մեր նպատակային թիրախին, բայց մեր ամենահավանական կետը, որով որ առաջնորդվում ենք այս պայդրությամբ կանխատեսումների շնորհիվ, 5-5.5%-ի շրջանակներում։ Սիվիլմետ, շնորհակալություն, Սարգսիսի հարցերից հետո կարելի էր չխոսել, բայց անում դեպքում, պան Գալստյան, տեսեք, 2020 թվականի դեկտեմբերից, նոյեմբեր դեկտեմբերից կենտրոնական բանկը բարբերական